Amen. Մենք հոստացանք, որ ամեն կիրակի կամ շաբաթվա մեջ էլ եկեղեցու հիմնական սովորելիքները դավանանքը մաս-մաս ձեզ ներկայացնենք։ Դրա համար շատ եմ խնդրում, որ Աստված ինձ էլ ձեզ էլ իմաստություն հանճարտա, նախ լսածները չմոռանանք, երկրորդ, որպեսի կարողանանք ճիշտ ընկալել Աստվածային հայտնությունը։ Մեր համար շատ էական բաներ կան, և կան երկրորդական բաներ, բայց մի քանի բան կա, որ չես կարա շրջանցես։ Երբ որ եկեղեցում մենք հավատամքը ասում ենք ձեռքներս բռնած, մի քանի բան ենք անում։ Առաջինը, մենք պնդում ենք, որ մեր հավատքը շինծ ու հնարովի մարդկային հավատք չի։ Սա շատ էական բան է։ Այդ մեր հավատամքը մարդիկ չեն նստել մտածել գրել, որ աստվածային սկիզբ և ծագում ունի։ Այսօր շատ կան մարդիկ, որ մեր հետ խոսելուց ասում են, ես սենց եմ հավատում, գնա հավատամ։ Եվ կարևորը, որ մենք գիտակցենք, որ մեր հավատքը, մեր հիմնական հավատալիքները մարդկային մտքի ստեղծագործության արժեքներ չեն, հապա նրանց սկիզբը Աստծուց է գալիս, և այս սկիզբը արհամարել է նույնն է, թե Աստծուն ես արհամարում։ Այս բանը շատ էական է, որպեսի մեզնից յուրաքանչյուրը քաջ գիտենա։ Եվ ես ուզում եմ այսօր քայլ-քայլ մենք հետևենք այս բաներին, որպեսի կարողանանք մեր միտքը հստակվի, մեր հավատքը հավիտենական և անշարժ Աստվածային հայտնության վրա հիմնվի։ Ուզում եմ կարդամ իրար հետ հավատամքը։ Հավատամքի մի Աստված, իհայր ամենակալ արարիչը երկնի և երկրի, երևելած և աներևութից։ Եվ միտեր Հիսուս Քրիստոս որդի Աստծո, ծննյալն Աստծո հորեմիածին, այսինքն էության է հոր։ Աստված Աստծուց, լույսը լույսից, Աստված ճշմարիտ Աստծուց ճշմարտի, ծնունդ և ոչ արարայ։ Նույն ինքնի բնություն է հոր, որով ամենայնիչ եղավ երկնքի վրա և երկրի վրա, երևացող և աներևույթ, որ հաղագս մեր մարդկան և վասն մեր օփրկության իչալ հերկնից, մարմնացավ, մարդացավ, ծնավ կատարելապես, իմ արյամաս սրբոգուսեն, հոգվով սրբով, որով է առ մարմին հոգի և միտք և ամենայն, որ ինչ է իմ մարդ, ճշմարտապես և ոչ կարծյոք։ Մենք ամենակարևոր դրույթը սա է։ Մենք հավատում ենք մի Աստծո, ամենակալ հորը, որը արարիչն է երկրի և երկրի։ Երկինքը ու երկիրը ինքն է ստեղծել, երևացող և չերևացող բաները ինքն է ստեղծել։ Ինչ են նշանակում ամենակարող Աստված։ Սա շատ էական մի հատ հարցը մեր համար, առանց այս հարցը պատկերացնելու մենք չենք կարող առաջ գնալ։ Ինչ ենք մենք տեսնում մեր շուրջը։ Մենք շուրջը մենք տեսնում ենք մեռնող և կենթանացող բնություն։ Մենք տեսնում ենք, որ ձմերը կարծես թե ծառերը մեռնում են, կարունը սկսում ծլարձակել, կանաչել, հտել և պտուղտալ։ Մենք տեսնում ենք արևը, որ անընդհատ ծագում լույս է տալիս, և լուսինը, որ գիշերը երբեմն լուսավորում է։ Մենք տեսնում ենք հավիտենական հեռու անշարժ դրած աստղերը, որոնք մեզ սովորեցնում են, որ
Շամացույցը ժամանակը աստծո ձեռքն է։ Առաջ երբ որ մարդիկ օրացույց են սարքել, կարողացել են ժամերի ճշտությամբ օրացույցը շտկել։ Միջնադարում մարդիկ երբ որ սկսեցին աստղերը քննել, վարկյանների ճշտությամբ կարողացան օրերը չափել, տարին չափել, վարկյանների մասերի ճշտությամբ աստղերի միջոցով։ Այսօր ժամանակը չափում են բոլորովին ուրիշ մեթոդներով եւ վարկյանի միլիարդ երրորդ մասի ճշտությամբ կարողանում են չափել ժամերը եւ ժամանակները։ Ինչ է նշանակում, որ Աստված ամենակարող է։ Սա նշանակում է, որ ինքը սկիզբն է եւ ինքը վախճանն է։ Ինքը առաջինն է եւ ինքը վերջինը։ Սա նշանակում է, որ ինքը ինչ ուզի կարող է անել։ Եթե որ սրտիդ մեջ դու անհասկանալի հարցեր ունես, դու միշտ հիշի, որ գնալու ենք երկնքի թագավորություն, բոլոր հարցերը մեր համար հստակվելու է, պատասխան են ստանալու։ Բայց նաև միշտ հիշի, որ Աստված ամեն հարցի պատասխանն է։ Ես նոր էի դարձել եկել, երբ որ աշխարհի վերջի մասին Տաթևացու մոտ բաներ կարդացի, որ մարմինը սարսռաց։ Համար դասի ես մարդը ոնց որ հիմա եկե Երևանում տեսել այս բաները, մեր քարոզիչների մեկի մոտ գնացի, ասի ես ոնց է իմացել սենց բաներ տիլեն։ Ասես տղա ջան, խոչ են նստել մտածել, մտածելով չի, ուղեղին զորտալով չի։ Հապա Աստված իրանց հայտնել է այդ ճշմարտությունները։ Հիշում եք այդ երգը, որ աշուտները երգում են։ Հիմա ասում է, խելքին զորտալով է ամեն բան։ Հա զորտի խելքին։ Շատ փոքր, շատ քիչ, շատ պստիկ բաներ կարող ես դու իմանալ։ Ուրեմն ես ուզում եմ կարճ մի մենք հիշենք աստվածային ստեղծագործությունը, այսօր կվերցնենք ամեն օր համարյա դրա մասին պիտի խոսենք, բայց այսօր երկու կետ պիտի վերցնենք Աստծո ստեղծագործության մասին։ Առաջինը, երբ որ Աստված ուզում էր լույսը ստեղծեր, չենք իմանում ինչի համար, ինքը գիտի մենակ, Աստված խոսում է, խոսքը ասում։ Աստված ասեց, թող լույս լինի եւ լույս եղավ։ Ո՞ւմ ասեց։ Մարդ չկա, ոչ տիեզերքը կա, ոչ կա աստղեր, ոչ մի բան չկա։ Մենակ ամենակարող Աստվածը կա, ինքը խոսում է։ Խոսքը մենք հետո ենք իմանում ինչա։ Սկսվում էր խոսքը, բանը, եւ բանը Աստծո մոտ էր, եւ բանը Աստված էր։ Ուրեմն ինչ հետաքրքիր է, Աստված խոսում է, խոսքը ասում, եւ այս խոսքը լինում է, գոյության է կոչվում իրերը եւ լույսը արարվում է։ Հիշում եք, Սուրբ Պողոսը այս բանը քարոզում էր հետաքրքիր ձևով, ասում էր, Աստված ստեղծագործությունը հիմա շարունակվում է, այսօր կտեսնենք այս կարևոր բանը։ Ստեղծագործությունը 6 օր եղավ, 7-րդ օրը Աստված հանգստացավ, բայց հետագայում շարունակվում է ստեղծագործությունը։ Աստված, երբ որ ասում է լույս լինի, մեր սրտերի մեջ ծագեցրեց Աստվածային փառքի լույսը, Քրիստոսը ճանաչելը։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, մենք ոչ մեկից լավը չենք։ Մեր հարևաններից, բարեկամներից ամենավատ մարդը, որ դուք ճանաչում եք, մենք նրանից ոչ մի բանով լավը չենք։ Ուղղակի Աստված երկնքից մեր սրտերի մեջ կաթեցրեց իրեն ճանաչելու փառքի լույսը, փառք Աստծո։ Շատ տարօրինակ բան է սա։ Բաներ կա, որ մենք չենք տեսնում։ Հիշում եք, Հիսուսն ասեց այդ Հակոբի օրինակը բերելով, ասեց, սրանից հետո պիտի տեսնեք երկինքը ճեղքվել, բացվել է, եւ հրեշտակները, որ իջնում են, ելնում են մարդու որդու վրա, հիշում ենք։ Էդ ի՞նչ հրեշտակներ են։
Սրանք երկնային արարածները, երկնային ստեղծագործություններ են, աներևույթ բաներ են, որ մեզ դից ոմանք տեսել են, ոմանք չէ։ Այս բոլորը ամենակարող Աստծո ձեռքն է։ Եվ երբ որ մենք կարծում ենք, թե ինչպես Աստված առաջի գլխում է ծննդոցի մեջ, թե ինչպես Աստված անասունները ստեղծեց, ասում ենք հողը Աստծո հրամանով հանեց տարբեր տեսակի անասուններ։ Ջուրը եռաց հանեց իր մեջից ձկներ, տարբեր տեսակի սողուններ եւ այլն։ Բայց սա եղավ Աստծո կարգադրությամբ։ Այսօր ուզում եմ այս նույն բանը ձեզ պատմեմ մի քիչ ուրիշ տեսակով։ Աշխարհում Հիսուսի ժամանակներում շատ մեծ հանճարեղ աստվածական մի մարդ կար, նրա անունը Նիկոդեմոս էր։ Երբ որ այս Նիկոդեմոսը գիշերով եկավ Հիսուսի հետ խոսելու, մեծ մասս հիշում եք այդ տեսարանը, կարճ պատմեմ։ Նիկոդեմոսն ասեց, երկու տեսակ հարց տվեց. Ո՞նց կարող ենք մենք երկնքի թագավորությունը, Աստծո արքայությունը մտնել։ Երկրորդ, ո՞նց կարող ենք մենք Աստծո արքայությունը ի՞նչ անել, հիշու՞մ եք, տեսնել։ Երկու հարց, որ մարդկությանը միշտ տանջել է։ Ինչը ազդեց Նիկոդեմոսի վրա։ Մենք թարգմանենք այսօրվա քարոզի նյութով։ Հիսուսն ասեց, սիրելի Նիկոդեմոս, դու հանճարեղ մարդ ես, բայց իմանաս, Աստված ստեղծագործությունը շարունակում է։ Հիմա, այսօր, կարող է վերստին ծնունդ տալ քեզ։ Նիկոդեմոսը մտածում էր, որ ստեղծագործությունը վերջացավ։ Բայց մենք հետաքրքիր վկայություններ ունենք ձեր հետ, որ պատրաստել եմ, որ կարդամ։ Սաղմոթ 118:24 տունը ասում է, այսօր, հունվարի 30, 2011 թիվ, հիմա ժամը 3:25 է, այսօր, այն օրն է, ասում է Սաղմոթի մեջ, որ Տերը ստեղծեց, մենք ցնծանք և ուրախ լինենք նրա մեջ։ Այսօր հատուկ օր է, այսօրը նրանով է հատուկ, որ Աստված այսօրը ստեղծեց, մենք կարող ենք այսօրը ուրախանալ, ցնծալ ու փառաբանել Տիրոջը։ Ինչ հետաքրքիրը, ուրեմն ստեղծագործությունը շարունակում է։ Մենք այսօր ուզում ենք պատմենք մի փոքր այս ստեղծագործության մեր համար կարևոր մի բանի վրա։ Երբ որ մենք երեխաներին կամ մեծերին տանում ենք մկրտելու, քահանան կարծես թե մեզ ուշադրություն չի դարձնում, չէ՞ բամ, նայել եք, թե չէ, ինք ավելի շատ սկզբի աղոտքների զբաղված է ջրով, շուռ է գալի ջրի մոտ, աղոտքը անում և մեռոն է լցնում, հիշում եք, շատ հետաքրքիր բան է։ Քահանան եկեղեցին մեզ զգուշացնում է, այս Հովհաննես Մկրտիչի մկրտությունը չի, եղբայրներ, սա մենակ մեղքերի թողություն չի, չխափնվեք, իրոք որ մկրտությունից մեղքերի թողություն են ստանում բոլորը, բայց չխափնվեք, սա ուրիշ բան է։ Երբ որ մեռոնը լցնում է ջրի վրա, սենց յուղը սենց տարածվում է, ասում է, այն ժամանակ ոնց որ ջրերը նոր կենդանիներ հանեցին, նոր անասուններ, հիշում եք, հիմա էլ ասում է, թող նոր մարդ ծնվի այս ջրից, ուրեմն այդտեղ կա հայրը, որ նայում է, անհնար է իր աչքերը փակել, որ չտեսնի, ինքը նույնիսկ ասում է, ձեր սրտի ծալքերը, ձեր սիրտը և երիկամները, մտքերը մեր և մեր խորհուրդները, մտքից անցած խորհուրդները ինքը տեսնում է։ Երկրորդ, այդտեղ կա Հիսուսը, որովհետև քահանան կարդում է, հիշում եք, ավետարանը, Աստծո խոսքը,
եւ այդտեղ կա Սուրբ Հոգին, որտեւ մարդիկ մի քանի հոգով հավաքվել են Հիսուսի անունով եւ Սուրբ Հոգին ջրերի վրա ինչ անում, սավառնում է, տարածվում է, ընդարձակվում է։ Ուրեմն ստեղծագործությունը շարունակվում է։ Եվ մենք մկրտվում ենք Սուրբ Երրորդության անունով։ Մենք մկրտվում ենք հանուն Հոր եւ Որդվոր եւ Հոգուի Սրբո անունով։ Եվ այս երրորդությունը ո՞նց է, ո՞նց բացատրենք ու հասկանանք։ Մենք ձեռքերս բարձրացնում ենք, ասում ենք չգիտեմ։ Եթե որևէ մեկը ձեզ կսկսի Սուրբ Երրորդությունը բացատրել, գեշպանը, կարող ենք օրինակներ բերենք, կրակը վառվում է, լույսը տալի ջերմություն եւ այլն, բայց սրանք մոտավոր գաղափարներ են։ Քրիստոնյան չի հավատում երեք աստծո։ Մենք հավատում ենք մեկ աստծո, որ հայտնվում է երեք անձնավորությունների մեջ. Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Ուրեմն, ես ու դու, այն օրը, որ մկրտվեցինք, կամ այն օրը, որ մկրտության մեր ուխտը վերականգնեցինք, այդ օրվանից մենք աստվածային սկիզբ ունեցանք։ Եվ սրա մասին ես երկու բառ ուզում եմ ասեմ։ Ինչ որ տեսնում եք եւ ինչ որ չեք տեսնում, բոլորը Աստված է ստեղծել։ Ծառը, քարը, բոլորի համար Աստված հայր է սկզբնական էությամբ։ Այսինքն, որպես ստեղծող ինքն է ստեղծել քարը, ծառը, արևը, աստղերը, լուսինը, մարդը։ Իմ հորս անունը Գառնիկ է, մորս անունը Աստղիկ։ Գառնիկի եւ Աստղիկի միջոցով 1947 թվականին, հա, նոեմբերի 20-ին ես այս աշխարհ եմ եկել, բայց Աստված է այդ բանը արել։ Աստված ինձ նյութական ծնունդ է տվել։ 1976 թվին ես մկրտվեցի, հավատացի Հիսուսին, դարձի եկա, նոր ծնունդ ունեցա, եւ ես նոր ծնունդը Աստված հոգևոր մի ծնունդ տվեց ինձ։ Եթե եկեղեցու կարգը, այսօր փոքր բաներ եմ ուզում ասեմ, որ քիչ-քիչ ավելացնեմ։ Երբ որ եկեղեցու կարգը մենք նայում ենք, շատ հետաքրքիր է, քահանան ինչ է հայտարարում։ Ասում է, այս տղեն, այս աղջիկը, այս մարդը, այս երեխան, հիշում եք, երեխա է անվանում, չէ՞, որ եկել է մկրտելու գնյալ արյունը Քրիստոսի, Քրիստոսի արյունով գնված է։ Ես կարամ այս գիրքը առնեմ, կարամ ակնոց առնեմ, սրանք իմն են, բայց իմ երեխեն չեն, իմ ժառանգը չեն։ Ամեն բան, որ գնված է Քրիստոսի արյունով, դեռևս իր ժառանգը չի։ Ուրեմն մենք, որ մոտենում ենք, դարձ ենք ապրում, երկու կարևոր բան մեր համար պարզ պետք լինի։ Առաջինը, Աստծո մեջ խավար չկա, ամեն բան Աստծո մեջ լույս է։ Նույնիսկ ասում ա, որ իր խոստումները հավիտենական են, այդ խոստումների մեջ փոփոխություն, փոփոխության ստվեր անգամ չկա։ Ուրեմն, երբ որ ես գիրքը վերցնում եմ կարդամ, Աստված իմ հետ խոսում է եւ ասում, այս գրքի մեջ իմ խոսքերն են հավիտենական ճշմարտություններ, որոնք անհնար է փոխել, բայց մարդիկ փոխում են։ Երբ որ մենք ծանոթանում ենք Աստծուն, մենք տեսնում ենք Աստված Սուրբ է եւ արդար։ Իր համար հեշտ կապ չունի, վատ բան արե Աբրահամը, Մովսեսը, Աստծո թուրը պատրաստվում է խփել իր սիրելի զավակներին, եթե նրանք պխտություն են գործել։ Սա Աստծո արդարությունը ու սրբությունն է։ Եվ այսօր մենք բոլորս կանգնած կարող ենք ասել, ես շատ անգամ Աստված ինձ փոշի պդի դարձնել, հա, բայց Աստված մեզ խնայել է փառք Աստծո։ Սրա մեջ հայտնվում է Աստծո ողորմածությունը եւ Աստվածային սերը։
Երկրորդ. Ուրեմն, երբ որ ես մոտենում եմ Աստծուն եւ ինձ համարում եմ արյունով գնված, ո՞նց եմ համարում արյունով գնված։ Ես պարզ բառեր եմ ասում, օրինակ։ Ես Աստծուն ասում եմ Տեր Աստված, ես մեղավոր մարդ եմ, սա փաստ է։ Աշխարհում չեք կարա գտնեք մի մարդ, որ ասի ես արդար, սուրբ, մաքուր մարդ եմ։ Կարա բերանով ասի, սուտ է խոսում, ինչ գիտենք, որովհետև մեր բոլորի մեջ Աստված մի բան է դրել, կոչվում է խիղճ։ Մեր խիղճը շարունակ մեզ ասում է, որ մենք մեղավոր մարդիկ ենք, մեղք ենք գործել և Աստվածային փառքից պակասել ենք։ Երբ որ ես անկեղծ սրտով այս մեղքերը պատում եմ Աստծուն, Աստված ներում է շնորում, ես գնվում եմ Քրիստոսի արյունով։ Բայց սա կարևոր բան է, բայց վերջնական նպատակը չի մկրտության։ Այդ մեղավոր ընելու հետ մարդը շատ կարևոր մի բան պետք է անի։ Ես Աստված անցնում եմ քո կողմը, եւ վատ բանին լավ չեմ կարա ասեմ այլևս։ Երբ որ միտքս պարզացնեմ, երբ որ մեր ժողովրդի ֆինանսական տնտեսական վիճակը վատացավ, մենք սաղը սկսեցինք գովերգել Սովետը։ Բայց ես ձեզ ասեմ, այն ժամանակվա քրիստոնյաները տենց չէին գովերգում, անեծք ու նզովք էին անում, որտեղ ամբողջ մի երկիր, որ կանգնել ու Աստծուն էր հայգոյում պաշտոնական, դա անեծքի տակ եղող երկիր է։ Եվ երբ որ ես Աստծային բարկության անեծքի տակ եղող երկիրը գովում եմ, ես ինքս ինձ վերցնում, դնում եմ այդ անեծքի տակ։ Ես չեմ ուզում ասեմ, որ հիմա լավ է ամեն բան, թարս չհասկանանք, ինչը վատ է, վատ է, ինչը լավ է, լավ է, բայց չի կարելի այդ նզոված այլանդակ բաները լավ ասել։ Եվ ահա, այդ ոնց եղավ, ինչպես տեղի ունեցավ, որ մենք կարողացանք մկրտվել և արդար համարվել, Աստծո որդեգիրները դառնալ իր հավիտենական բնակարանները մտնելու, տեսնելու բանը, ոնց եղավ։ Աստված 2011 տարի առաջ որոշեց իր մեծագույն ծրագիրը, տեսեք ինչ ասում, մեր մարդկանց համար, մեր փրկության համար, երկնքից իջավ, մարմնացավ, մարդացավ, կատարելապես ծնվեց Սուրբ Մարիամ կույսից Սուրբ Հոգիով։ Այստեղ շատ կարևոր է մի բան, օրինակ, ովքեր տեսնում էին Հիսուսի հրաշքները, ասում են, էսի ուրիշ բան է, ի՞նչն է ուրիշ բան, հրաշք էլի, հրաշք անում, ի՞նչ կա թե ուրիշ, որովհետև ինքը այդ հրաշքները անելով ուրիշ բան էր ցույց տալի, ստեղծագործությունը շարունակվում էր, շատ կարևոր բան է, նույն Աստվածն է, որ ստեղծագործության ժամանակ եղել է, ինքը մասնակցել է ստեղծագործությանը, հիմա հայտնվել է երկրի վրա, մարդիկ սարսափում էին, սարսռում էին, ես ինչ ասում էին, ես ոնց է խոսում։ Իշմեք լերան քարոզը, ասում է, գրված է, որ էսպես, բայց ես ձեզ ասում եմ, հետով ես, որը տենց ասում ես, որտև Հիսուս Քրիստոսը նույն Աստվածն է մարմնով հայտնված, այն Աստվածը, որ Մովսեսին ասել էր, աչքի տեղ աչք, ատամի տեղ ատամ, այդ նույն Աստված հիմա հայտնվելա, խոսում է մարդկանց հետ։ Չէ, ասում են, ես ուրիշ ձևի է խոսում, Քրիստոսը ուրիշ ձևի է խոսում, սա իշխանություն ունի խոսելու։ Մենք այսօր քարոզում ենք, բայց այդ խոսքը, մեր խոսքը, աշխատում ենք Աստծո խոսքի սահմանների մեջ լինի, որպեսզի մեր խոսքը օրհնություն, պատխաբերություն լինի
բոլորի համար։ Ուրեմն մենք բոլորս ինչ կա դիեզերքում Աստված դրա հայրը նա որպես ստեղծող։ Բայց մարդիկ Աստծո հայրությունը որթեգրությամբ են ընդունվում, երբ որ հավատում են Հիսուսին, դարձի են գալիս և մկրտվում են Սուրբ Երրորդության անունով։ Հիմա այս իրենց այս որդի լինելը պիտի ապացուցեն։ Ոնց կողքի մարդկանց։ Ես Հնդկաստան կոնֆերանսի, որ գնացել էի, մարդուն, որ ուղարկում են միսիոնարության, 6 ամիս չեն թողում ավետարան խոսի այդ նոր միջավայրում։ Ինչի համար? Բա որ սխալ ապրի, հետո խոսի, վախենում են։ Որտեղ կարող է իր կյանքի դրսևորումները ցույց չտան, որ ինքը Աստծո զավակա։ 6 ամիս 5 ընտանիք մեկտեղ ապրում են, գնում անկեղծ ասում են, ով կարող է ավետարան քարոզել։ Եթե մի մաս, մեծ մաս ասում են, «Էս ինչ ընտանիքը չի կարա քարոզի»։ Հարևանները լսել են, թե ոնց է կնգա հետ վիճել։ Սրան ասում են, «Տուն գնա, պետք չի դու ավետարանից խոսես»։ Ինչ ավետարան։ Դու գնում ես ասես, «Աստված գիտես, ասելա քո կնոջը սիրի, հարգի»։ Բայց ես գրմռում եմ վրեն, խոսում եմ, խփում եմ, գնա, ոմար, քո հարցերը Աստծո հետ լուծի։ Սա շատ էական մի հատկանիշ է, երբ որ մեր խոսքը, ապրած կյանքը ցույց չի տալի, թե մենք Աստծո զավակներ ենք։ Ուրեմն, երբ որ մենք Աստծուն մոտենում ենք որդեգրման, ոչ միայն Հովհաննես Մկրտչի նման մեղքերի թողություն ենք ստանում, ապա անկեղծ նվիրումով գալիս ենք Աստծուն և ասում ենք, «Տեր Հիսուս Քրիստոս, քո սուրբ կյանքը, քո ասած ձևով ապրելու ողորմություն ու շնոր կարա ինձ, ամեն»։ Մենք երկրի վրա շատ բաներ ենք տեսնում, ամեն ինչ փոփոխական է։ Եվ մենք մտածում ենք, մարդիկ մտածում են, որ Աստված ինչ-որ մեկը Աստծուն ստեղծել է։ Մենք ասում ենք, հենց այդ, ով որ Աստծուն ստեղծել է, դրա անունը Աստված է։ Աստված նշանակում է անստեղծ։ Հայերեն դա կոչվում է անեղ Աստված, այսինքն ինքը չի կարա ստեղծված լինի։ Սա շատ էական հատկանիշ է, որ մենք բնավ չմոռանանք։ Եթե ինքը ստեղծված լինի, ինքը կախման մեջ կլինի նրանից, ում ինքը ստեղծել է։ Եվ ես կարա քայքայում առաջացնի աստվածային տնտեսության մեջ։ Մի կարևոր նյութ էլ ուզում եմ ավարտեմ։ Շատ կարևոր է, սիրելիներ, որ մենք հասկանանք, որ մենք տկար, թույլ, մեղավոր էակներ ենք։ Ինչից մենք կարանք իմանանք, մենք դա անկեղծ ենք ընդունում, թե չէ։ Երբ որ ես ուրիշներին քննադատում եմ, սրանով ցույց եմ տալի, որ ես ավելի խելացի եմ, քան Լևոնը։ Ես իմ խելքը ավելի շատ ակտատրում, քան Ջեմայի խելքը։ Գիտես կի, ոտեմ ես տղա եմ, ինքը աղջիկը, անիմ աստվան։ Ես սրանով ես ցույց եմ տալի, որ ես չեմ հավատում, որ ես մեղավոր եմ։ Ուրեմն մեր գործնական կյանքում մենք մեր մեղավոր լինելը չենք կարողանում փաստել։ Մեր կյանքում եղել է մի օր, իմ կյանքում 76 թվին, հունիս ամսին, մի օր է եղել, որ ես զղջացել եմ, անկեղծ ինձ շատ վատն եմ համարել, Աստծո մոտ մեղա եմ եկել, Աստված մեղքերս ներել է, փառք Աստծո։ Բայց հետո ես տեսել եմ, որ ես աղբորիցս լավն եմ, ես եկեղեցի եմ գնում, ինքը չի գնում, ես աղքատներին օգնում եմ փողովս, ինքը չի օգնում, ես աղոթաշողով եմ գնում, ինքը չի գնում,
Ես ահոտ եմ անում ինքը չան, ես սրտիս մեջ սկսել եմ ինձ լավ համարել։ Դու ինչ որ կաս, էսի աստծո շնորհն է, փառք աստծո։ Այդ շնորհը երբ որ աստված տալիս է մեր, մեզ չի տվե որ ես ասեմ Ջեմայից խելոք եմ, Լևոնից իմաստուն եմ, աստված դրա համար չի տվել, աստված տվել է որ եկեղեցում կամ եղբայրակության մեջ աստծո փառքը պատմենք, ուրեմն ոչ թե պետք է պարծենանք, հապա ինչ պետք է անենք, պետք է վախենանք։ Դրա համար աստծո խոսքը ասում է, եթե դու ճշմարիտ անկեղծ քրիստոնյա եք, մեկդ մյուսից ձեր անձից լավը համարեք։ Երկրորդ մեծ բանը, որ մեր ցույց է տալի, որ մենք մեղավորությունը չենք ճանաչում, սա քրիստոնեության շահագործումն է։ Մենք երբեմն քրիստոնեությունը ուզում ենք շահագործենք նյութական ինչ-որ բաներ ակնկալիքների համար, սա շահագործում է քրիստոսին։ Այդ Երևանում շատ բարեգործական կազմակերպություններ կան, Տերը թող օրհնի սիրով մարդկանց ծառայեն։ Բայց ես մի հատ թիվ եմ ձեզ ուզում ասել, 3500 կազմակերպություն կա, որ հաշմանդամ երեխաների խնամքով զբաղվում, և Հայաստանում ուղիղ 3500 հաշմանդամ երեխա կա։ Ուրեմն եթե ամեն կազմակերպություն ոչ թե ճառասեր, հապաստանք կախողը լիներ, մի երեխու խնամեին, այսօր այդ հարցը Հայաստանում կվերանար։ Շատ կարևոր է նաև մի բան, որ այսօր մտածել եմ անկեղծ ձեզ ասեմ, չի կարելի ասել, որ մենք քրիստոնյա ժողովուրդ ենք։ Օրինակ ես ասում եմ, ես առաքելական եկեղեցու զավակ եմ, մեր քահանան լավ բան անում, վատ բան անում, ես Տեր եմ կանում, ասում եմ, էդ իմ եկեղեցին ա։ Բայց մենք Հայաստանում շատ քիչ խմբեր գիտենք, որ ասում ենք, ձեր ղեկավարների արածներին դուք Տեր եք, չէ ասում, այն ինքը սխալ արել։ Այ բալամ, այդ Հիսուսի մարմինը ուր է։ Մենք տեսնում ենք, որ մենք ուրիշ բան ենք խոսում, ուրիշ բան ենք անում։ Մեր կաթողիկոսը չեմ քննում, ես անկեղծ իրան ընդունում եմ, և ինքը մեր գլուխն է մեր եկեղեցում։ Ինքը կարա շատ վատ, շատ սխալ բաներ անի, կարա շատ լավ բաներ անի, մենք Տեր ենք կանգնում այդ եկեղեցում։ Մենք գլուխ ունենք, անգլուխ չենք այս երկրի վրա, և մեր իսկական գլուխը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, չէ՞։ Եվ այդտեղից բռնված մենք աճում ենք, մարմնի շինություն ենք տալիս։ Բայց մենք դժբախտաբար հանդիպում ենք մարդկանց, որ ուրիշ բան են ասում մի պահ, այն մյուս պահին ուրիշ բան են ասում։ Ես քեմ ասում ձեզ, որ մենք այդպես ծրվող ծուրտի մուրտի օձի նման էսկոմ ենկոմ գալարվող չլնենք, ուղիղ լնենք, ճակատներս բացրնի, ինչ ասում ենք Տեր կանգնենք։ Շատ կարևոր է քրիստոնեական կյանքի մեջ ուղղամտությունը։ Երբ որ այս բանը սխալ է, սրտիտ մեջ այն օրն ասի, երբեմն վերանով վախում ենք ասենք, չէ, մարդ ենք էլի, բայց սրտիտ մեջ երբեմն չար բաներին լավ մի ասա, երբեք լավ բաներին վատ մի ասա, աստված ուղղամտություն է սիրում, և մենք այդ ուղղամտությունը մեր մեջ պետք է դաստիարակենք։ Այն օրը մի անասուն տեսա կախել էին ծառից և մաշկը հանեին անում։ Շատ բան եղա, տենց աստված հետս խոսեց, ուզում եմ ձեր հետ խոսամ։ Երբ որ ամեն անգամ ես մեղքին ոչ եմ ասում, մեղքի մասնակցությունից կարծես ձերբ ազատվում եմ, պարծանում եմ, ազատվում եմ։ Երբ որ այդ մաշկովը, երբ որ տանակով սարկում, այդ ու ձերը մծնում է, իրա այդ ձերքը մծնում է այդ մաշկի մեկ էլ այդ ջանդակի արանքը, և սկսում է մաքրել այդ մարմնի։ Եվ ես մտածեցի, մենք շատ անգամ սրտի մեջ մեղքին, հաճույքին, այս աշխարհային փուչ զգացմունքներին տեղ տալով, մենք կորցնում ենք բալանսը մեր մեղավոր լինելու
Եվ աստված մեզ սրբելու միջև, երբ մենք քյասի բանում ենք, աղքատանում ենք, քչանում ենք, հայրեն միած սիրուն բարկա, որ այսօր չեն օգտագործում, հեղկանում ենք, պակասում ենք Քրիստոսի սիրուց. Ես հավատում եմ, որ աստված հսկա ծրագիր ունի, որ ուզում է մեզ առատությամբ օրհնի, բայց արդյոք մենք այդ ծրագիրը ի գործ ենք դնում այս ժամանակավոր կյանքի մեջ. Շատ կարևոր է, որ ավետարանի մեր մոտեցումն էլ փոխվի այս տեսանկյունից. Եթե դու հավատում ես, որ Հիսուսը ամենակարող Տերն է, որ Հիսուսը ամենակալը, ուրեմն Հիսուսը պետք է քո հետ խոսի քեզ հասկանալի լեզվով. Եվ Աստված մեր հետ խոսում է, այդ լեզուն կոչվում Աստվածաշունչ. Այսօր Աստվածաշունչի տարբեր տեսակի Աստվածաշնչի թարգմանություններ ունենք, մեկը մեկից ճող, մեկը մեկից գրագետ, մեծ ինստիտուտներ նստում աշխատում են, խմբագիրներ աշխատում են, որ կոկի կլինի այդ թարգմանությունը, և մենք կարդանք Աստծո խոսքը ուղված մարդուն. Երբ որ այս խոսքը մենք կարդում ենք, տեսնում ենք, ընդե չի գրած, ես ջեմայի հետ պտի կոշտու կոպիտլն եմ, Լևոնի հետ քաղաքավարի, ասես բան չկա գրած, ես մենք ենք հնարե, ես մեր հնարած քրիստոնեությունն է. Անցյալ օրը մի հատ այս եղբայրս տեչի, մեր եղբայրներից մեկը պատմություն է գրում մեր Եղեկնաձորի տարալակյազի մասին, և շատ նկարներ ունի, հին նկարներ շատ հավաքել է, այդ հին նկարներ միջև հեղափոխությունը, անմարդ, տերում եմ, տղամարդիկ կանանց հետ, կանոչը գրկած, ձերքը դրած ուսին, կինը մարդու ուսին, ես մեր ես սոցիալիզմ եկավ, մենք լրիվ թուրք դառանք, երեքակ կնիկ ունի, որի վրա ձերը կնի, մենք դառնանք մի հատ ուրիշ մշակույթ ներխուժեց մեր սրտի մեջ, իրոք կանանց լսել են, մեծարել են, իմ պապին հայրս շատ փոքր ա եղել, մահացել անունը Խաչատուր ա եղել, և տատիս անունը Անուշ ա եղել, Անուշը տունը ղեկավարել ա, դենց ո՞ւմ ա ղեկավարել, գիտես, մեկը բժիշկ, երկուսը բժիշկ են եղել, մեկը հրամանատար ա եղել զորքի, մեկն ու մեկը դուք հավատում եք, որ կանգնի իրա մամայի դեմ խոսա, չեն խոսացել, ձո մայրիկը դենց ասեն, և ես մարդիկ պտի մեզ ասեն, մենք պտի կանգնեք ճորո-ճորո խոսենք, ասենք գիտես, իրանք անաստված են եղել, ես հավատացյալ, բայց ես այդ Աստծո օրենքները չեմ պահում, բայց իրանք պահել են, այդ ստից խոսքերը, որ մենք խոսում ենք, ոչ Աստծոն կարող ենք զարմացնել, ոչ էլ մեկս մեկ. Սրա համար ես շատ եմ ուզում, որ մենք միշտ արթուն և զգաստ լինենք, որ չլինի թե հեղկանանք, պակասենք Քրիստոսը ճանաչելու և վայելելու մեր առօրյա կյանքի մեջ, Տերը թող ամենքիս օրհնի։ Ես շատ եմ ուզում, էլի ես անգամ ես կիրահանցյալ կիրակի ասեցի, ես կիրակի լասեմ, ես շատ եմ ուզում, սրտիս փափագնա, Աստված է երևի Տերը մեջ, ես չեմ կարա տենց հայտնի ասեմ, որ ես տարի մեծ պահքը մեր համար բոլորովին ուրիշ բան լինի, մենք իրոք Քրիստոսով ես առաջի սովորելիքները սովորենք, ես սովորելիքները մեր համար կյանք դառնա, և դրանից հետո Քրիստոսի վարդապետությունը անկեղծ սպտով, ոչ թե լեզվով բլբլացող խոսող լինենք, հապա ապրող զավակներ Տերը թող մեզ դարձնի իր հարքի համար, ամեն։